Բարի օր, ժողովուրդ ջան, Գյումրիից։ Մինչև վաղվան փակեք այդ դուռը, սիկ գիտեք, Ասլամազյանների թանգարանն է։ Ստեղ են չի մտել, ուրեմն սիկ էս հայատը Կարսկայա, Ալեքսանդրովսկայա ու Պուշկինսկիի հայատներից մեկն է։ Ու ստեղ պես են Բուրատինոյի տունը չկա, վաղը դու սիկ գիտեիր, որ Արմեն Տիգրանյանի տունն է եղել։ Չգիտեիր, չէ՞։ Ցավոք սրտի իրա պատերից, այ այնտեղից սկսած են վառոդն որ կա։ Հա։ Այ այդպես մինչև այնտեղ։ Իսկական տունը այնտեղ է եղել, այն Հա։ այն բանը։ Այստեղ եղել է այդ ինչ որ մառան կսեն, ինչ կսեն, պայեստա, Հա։ в общем, ինչ որ ամբար, չգիտեմ ինչ էլի, այդպես բան է։ Հա, այս Այսիկ եղել։ Այս բաղեղով տունը մի հատ ծեր պապիկ կապրեր, երևի մի 10-12 տարի առաջ։ Էս լավ մարդ էր։ Հա։ Ինքը բայց գյումրեցի չէր, Ալեք Պոլսի չէր, բան էր, սպիտակից էր։ Ու ստեղ որ Ռաֆայելյանն որ տունը կսարքի, Արմեն Տիգրանյանին տեսնի, կսե ինչ կենես, կսե ֆասադը կզարդարեմ, կսե դու շենքի ֆասադը զարգարել, ես էլ տեղուս ինչ որ ֆասադը կզարդարել էլի, հա դա այք որս ճիշտ ուս կուկակ։ Երանոսյանների տունն էլ եղել այս վառոդն որ կա, այստեղ, այստեղից այդ նրբանցքով ելել են, այդտեղ են եղել։ Տատիկս ինձ ցույց կու տար, կսեր Արմեն Տիգրանյանը ստեղ կապրեր։ Մե բան մեսեմ, ուրեմն հետոսիկ տաքսիստ Վարդգես կար, Արտուշի հերը։ Ուրեմն ինչ կպատմեր, ու ես կհավատամ։ Հեն որ Արտուշն ասեց, այս տան միջից պատվալ կա, որով որ մտնիս կը, հեն որ նոր կպատմեինք, քարիզ, կատակոմբեկեն ու դի կերտա, կսեն որ մինչև Սևգուլ։ Հա, հնարավոր։ Ուրեմն ինչի հատկապես կհավատամ, որովհետև Ալեքսանդրովսկու վրա է դեմն էլ պատվալի Վաղոյի ինչն է եղել։ Գինետունը։ Գինետունը։ Ինքը այդ բերդից զենք է դուրս բերել, չէ՞, որ հետո դաժե ուզեցել են տատեն, չեն կրնացել, վրեն հաստատել, սրի կարի մեքենայի զապճաստ է Յանիտ է, էլի, հա։ Այսինքն այդ թունելով Սևգուլից կարող է տեղափոխել են։ Բերել են այստեղ։ Մարդ կա կսեդիկ դաժե մինչև Ղարս կերտա, բայց չեմ պատկերացնում էլի ինչ է։ Մի խոսքով էս հայատի մեջը Բուրատինոյի տունը չկա։ Հա, բայց դե որ Արմեն Տիգրանյանի տունն էր, սեցի պատմեմ։ Հա, էս շենքի մասին էլ այնքան հետաքրքիր կոմենտներ գրին, այնքան հետաքրքիր մարդիկ են ապրել այստեղ, դերասաններ, բաներ շատ էլի։ Դե գիտնականներ, դասախոսներ։ Այդպես ժողովուրդ ջան։